Երկու ֆիլմ, երկուսն էլ փաստագրություն 44-օրյա պատերազմում նահատակված տղաների մասին։ Ֆիլմերից մեկը նվիրված է ազգային հերոս Վահագն Ասատրյանի հիշատակին։ Գլխավոր պրոդյուսերը վստահ է, սա նվազագույնն է, որը կարող է անել հայրենիքի համար կյանքը զոհաբերած տղաների հիշատակը վառ պահելու համար։ Ուզում ենք ցույց տալ, որ կան մարդիկ, ովքեր շատ բարձր արժեք են կրում իրենց մեջ։ Գիտեք, այսպես ամպագոր-գոր այդ օսլայած բարերով, չգիտեմ, այդ պաթոսային բաներով չեն կարում ես ֆիլմը։ Վահագն Ասատրյանը ինքը հենց այն կերպարն է, որը լինելով փակ կառույցում մշտապես այսօր լույս է տալիս իր անցած ճանապարհով, հա, իր կյանքի հաշվին։ Վահագն կոչվող ֆիլմի պրեմիերան կկայանա գնդապետի հիշատակի օրը, հոկտեմբերի 12-ին։ Երիտասարդ ռեժիսորը մեր հերոսներին ներկայացնելու փորձ արդեն ունի։ Առաջին ֆիլմը Թաթուլ Կրպեյանի մասին է։ Հոկտեմբեր ամիսն է 2020-ի, ֆիլմի գլխավոր պրոդյուսերը Հայկ Գորդյան եկավ մեր թիմին, հավաքեց օրդեր ֆիլմի, ժողով հրավիրեց եւ ասեց, հանդիպել եմ Վահագն Ասատրյանի ընտանիքի հետ, պետք է ֆիլմ անենք ու շատ լուրջ։ Այդ լուրջը արդեն, երբ լսեցինք Հայկից, բնականաբար արդեն պատասխանատվությունը բնականաբար պետք է լինի մեծ, նվիրվածությունը մեծ, որովհետև անում ես ֆիլմ նվիրված քո երկրի հերոսներից մեկի մասին։ Հաջորդ ֆիլմը Դավիթ Ուզունյանի մասին է։ Գարուշի համար սա մեծ պատասխանատվություն է։ Նահատակված հերոսն իր տարեկիցն է։ Արտադրական պրոցեսին մասնակցել է նաև Դավիթի հայրը, որը ստեղծագործական թիմի համար դետալ առ դետալ բացահայտել է որդու կերպարը։ Ուզմունքը անպակաս էր։ Դավիթին չեն ճանաչել, բայց մեր հետազոտությունների ուսումնասիրությունների ընթացքում արդեն, երբ հասցրեցին ճանաչել Դավիթին, նույն պարզությունը, մաքրությունը կար նաև Դավիթի մեջ, ու մենք ֆիլմը հենց որոշել ենք շատ թեթև, շատ մաքուր, առանց ինչ-որ կեղծիքների ներկայացնել, ու դեռ նկարահանումները մեր մոտ շարունակվում են։ Մի փոքր երկար է տևելու, բայց պատմությունը շատ հետաքրքիր պատմություն է, և հիմնականում ֆիլմի շարժիչ ուժը դա չիրականացած երազանքներն են Դավիթի, որ հայրը ամեն ձև, ամեն գնով շատ դժվարությամբ փորձում է իրականացնել։ Վավերագրական ֆիլմերի պրոդյուսերն ու ռեժիսորը միաձայն պնդում են, նման գործերը նույն մոտեցում են պահանջում։ Առանց պաթոսի ու ավելորդությունների պետք է ցույց տալ, թե ինչ արժեք է հայրենիքը նահատակված զինվորների համար։ Մարիամ Ավանեսյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։